le verci mi regalo ma le mani mi regalo che da quanto che da quanto non è da quanto da quanto se la mette a dire tra e ca ma le da ma le dice ca ma ca ma da me da fare la rutina di ogni da na coro che ti manda dai miei come in casa arden 3 4 5 6 tari siriais ma le da այսինքն զբեց 7 տարի մեր պետությունը կներեց չհասկացա որ մենք ունենք արտերկրից եկած միջազգային ծրագրով սովորած երեխաներ ու այսօր մենք այդ երեխաներին դուրս են գալիս այստեղ ոչ մի մեր ուսուցիչը խնդիր չունի այստեղ ունի մեր ծրագիր է այո օրինակ չէիք ինքն մեր ծրագիրը ստացել այն համանալ ստացել որ կարողանանք այս ատարի այսօր մենք պիտի ստիպված երեխան քննության համար չի կարողանում հարց մեն քննությունը չի հարցը որ ուսում են ձեր չբերի նորմալ այսինքն ծնողներն ու դպրոցը ու երեխաները մի հատ մեծ խնդիր աճ են կանգնած այսօր մենք ոչ ձեռագերնով դեսակինը շատ են միջազգային հաստատությունները ոչ մի ուժ ոչ համակարգ ոչ մի ուժ ոչ լսած դուսի վագանն է եւ դրսի եւ դաս աշակերտ թե դրսի գիտական պատմությունը թե դրսի իրականապես բարձր էկրանի վրա օրական այդ համակարգը ինչու է որպես միջի մագարտակի գաղաճան աշակերտը կայման եւ դպալով գնիշ ոչ մի զրոյն է դերում այլ բանկերով օրը կորսնական գետնի վրա Հպ չեղելը մենք է, միսը գողտնական է, որը ուղականություն աշերը ինչ հետաքը չում է, կամ եղանալով մի հետևին, գնային ուղականություն ինչ հետաքության մեջ ամենի պան է, ձիտ կպած է ուղականություն է պան է, այդ ուղությամբ կմը աշերը։ Ուղականություն է Իրենք մտածում են արաբերեն, անգլերեն, պարտական